Տիգրան Ավինյան, եւ մեղադրանքները ձեր հակառակ կողմից Մարությանի թիմը մեղադրում է իրեն տեսանյութից կտրել։ Իսկ ով է թիմը Մարությանի, որ ասեք ովքեր են, ես էլ կարող եմ Մարությանի թիմին ազգային առաջընթաց կուսակցությունը, որը որ ես ուզում եմ իրենց գաղափարախոսության մասին էլ մի փոքր ծանոթանամ, ինչի մասին են իրենք, չէ, ախր Մարությանի թիմը ինչ որ բաներ ասում։ Ես պետքա գոնե նվազագույնը իմանամ Մարությանի թիմը ով է։ Լավ, Մարության, հայմա ասեք։ Մարությանը մեղադրում է ԿՊ-ին, ԿՊ ամերձներին, ասում է տեսանյութից, որտեղ ես ստորագրում եի ավտոբուսների այդ պայմանագիրը, կտրել հանել են իրեն մոնտաժով եւ տարածում են մի տեսանյութ, որ իր հետ կապ չունի։ Սա ինչպես է մեկնաբանել։ Ես չեմ ուզում մեկնաբանել կոնկրետ, որովհետեւ չգիտեմ ով ինչ է, ինչ տեսանյութ է նկարահանել։ Եթե ինչ որ մեկը իրեն ինչ որ տեսանյութից հանելա, դա ամոթալի է։ Ես չեմ կարծում, որ Վահագն Ալեքսանյանը որևէ մեկին որևէ տեսանյութին կարող է հրապարակել, բայց ես վստահ եմ, որ ինքը որևէ մեկին ոչ մի տեսանյութից չի հանել անձամբ։ Բայց դա ամոթալի բան է, ես այդտեղ որևէ մեկնաբանություն այլ կողմից չունեմ։ Բայց մյուս կողմից, ժողովուրդ ջան, այն ինչը որ իրականացրել է կառավարությունը, այն ինչը որ իրականացրել է Երևանի ավականին, այն ինչը որ կներեք անհամեստությանս համար, բայց նախաձեռնել է փոխ վարչապետ Տիգրան Ավինյանը նաև, վերագրել միայն մեկ հոգու, երբ որ իրականացրել է մի ամբողջ քաղաքական թիմ։ Կառավարությունն է այդ վարկի պատասխանատուն, այսօր կառավարությունն է այդ վարկը մարում, նախաձեռնել է իմ գրասենյակը։ Ես եղել եմ ՎԶԵՊ բանկի կառավարիչը Երևանում, փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Դե այդտեղ էլ կներեք, մի քիչ էլ թող ես անհամեստություն անեմ, եւ ես էլ ասեմ, բայց ես չեմ կարող ասել, որ մենակ ես եմ դարել։ Դա արել է քաղաքական թիմը, դա մեկ մարդու եւ նմանատիպ որևէ ծրագիր երբևէ առհասարակ խոշոր որևէ ծրագիր մեկ մարդը չի կարող անել, դա պետք է անի քաղաքական թիմը համագործակցությամբ կառավարության մյուս նախարարությունների հետ։